Հայաստանի ապահով և անվտանգապական Եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձը հաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաև էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրում են։ Սալիկների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Պարոն Խաչատրյան ջան, ուրեմն ասեմ հետևյալը, մի ժպտացեք։ Ասեմ հետևյալը, որ այդ բանի մեջ, այդ փաստաթղթի մեջ եւ ընդհանուր առմամբ սահմանի մասին խոսելիս կա շատ կարեւոր արձանագրում, կա որը որ պետքա արվի ու խորդ կտամ դուք էլ խոսելիս դրա մասին անպայման նշեք, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության քարտեզը մետր առ մետր իրավական փաստաթղթերով հիմնավորված գոյություն ունի։ Դա որևիցե մեկի կողմից բսկտելու կամ ինչ-որ մեկի կողմից հնարելու հետևանք չի, կա փաստաթուղթ, որ Ադրբեջանի, ԽՍՀՄ-ի, ՍՍ գերատեսչությունը եւ Հայաստանի գերատեսչությունը ամբողջությամբ կա այդ բանը, այդ քարտեզը վերևից միջև ներքև, դե հա անում ենք հիմա, ինչ չի որ հեշտա եւ Ալմատայի հրճակագիրը նաեւ նշում է կոնկրետ, որ պետությունները անկախանում են իրենց սովետական միության ադմինիստրատիվ քարտեզների հիման վրա, դա է հիմնավորումը, դա է հիմքը, կա այնպես բան, բախենք ասում Ալմատա, բա Ալմատայի ասել, Ալմատա ասելու նպատակը դա է, եւ ընդհանուր առմամբ ուզում եմ Տիկին Մկրտչյանի ելույթինը անդրադառնամ, վերջապես 3 տարի անց տենց դեպի քաղաքական ելույթ ինչ-որ նման մի բան էր, որին շատ ուրախացրեց, նախ մեզ անվանում է իշխանազավթ, չի ասում, որ Սերժ Սարգսյանը սկուտերի վրա այդ իշխանությունը մեզ տվեց, թե ինչի ասում, չգիտեմ, երևի ամաչում է, հա, երևի ամաչում է, հետո ինչքան կարելի է, ասենք այդ կենացներով, այդ վանից միջև, ծովից ծով, գրողի ծոցը ուղարկելով, այդ հեքիաթները պատմելով, կաշառքը տալիս էին, ընդրությունները կեղծում էին, ինչ ուզում երկրում անում էին, կառավարում էին, հետո ասում էին, դե մեր դեմ խաղ չկա, կաշառքը կտանք, ընդրությունը կկեղծենք, ինչ կուզենք կանենք, ում կուզենք կծեցենք, ում կուզենք կսպանենք, ում կուզենք բանտ կնետենք, փողերը կաշխատենք, եւ զարմանալի է, որ այդ մարդիկ են գալիս տեղ խոսում, բայց լավ խոսում, խոսում են, հարցը դա չի, խնդիրը կանոնը նրանում, որ համ պատիվ ունեմ խմբակցությունը, համ դուք, մասնավորապես դաշնակցությունը, ես առաջարկ ունեմ, փոխեք մարտավարությունը, հիմա, չգիտեմ, Վազգեն Մանուկյանին, Վազգեն Գալստանյանով փոխելուց հետո ինչ փուլա գալու, չգիտեմ, առաջի հայ կասմանավտ ինք թեք բերեք, չգիտեմ, կարողա դա ավելի պոպուլյար լինի, բայց ես խորհուրդ եմ տալի, մարտավարությունը փոխեք, դուք Հայաստանի Հանրապետությունում ընդդիմադիր իշխանություն եք, դուք էլ իշխանություն ունեք, այդքան սրտացավ եք, պրոցեսը տեղի ունենում, որը պատմական է, որը անդառնալի է լինելու, եւ եկեք միասին հասկանանք, միասին քննարկենք, ինչ որ տեղ դուք էլ կարողա ինչ որ բան ասեք, որը որ շատ օգտակար լինի ինչ որ փուլում, եկեք փորձեք մեզ օգնել այս հարցը լուծենք, որովհետեւ այս ճանապարհով որ դուք գնում եք 1.5 տարի հետո ընտրություններ, դուք չեք անցնելու ազգային ժողով, գալու են նոր ուժեր, նոր մարդիկ, ձեր ասելիքը սպառվել է, սպառված է, եւ ուղակի դերակատար փոխելով որևիցե բան չի փոխվելու, եւ վերջում պարոն Դանելյան, երբ որ գնում եք տարբեր հին չպետական մարդկանց մոտ հարցազրույցների, ես ձեզ խնդրում եմ, իրենք մի գուցե իրենց կարող են թույլ տալ անձնական վիրավորանքներ հնչեցնել, իմ հասցեին օրինակ, բայց դուք այնտեղ որ գլխով սենց տմ-տմ բացնում եք եւ շարունակում եք այդ վիրավորանքը, հիշեք, որ մենք իրար հետ այդտեղ աշխատում ենք եւ դա առնվազն պարկես չի։ Չեմ ասում, ինչպես ասում եմ, ազատ